Ենթադրենք ինչ-որ խաչքարի արտահանում է կատարում տնտեսվարողը։ Նա պետք է նկարագրությունը գրի, փաստաթղթի համարը, տրման ամսաթիվը, կցի համապատասխան նկարը, այնուհետև նորից վերաձևավորում ենք եւ կատարում ենք արդեն ուղարկել հրամանը։ Խաչքարեր, կտավներ, գորգեր, քանդակներ։ Մեր երկրում մշակութային արժեքների արտահանման ներմուծման թույլտվությունն արդեն բացառապես էլեկտրոնային եղանակով է իրականացվելու։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունից ասում են, ամբողջովին էլեկտրոնային համակարգին ուշ անցնելու պատճառը ոլորտի առանձնահատկություններն են։ Շատ դեպքերում միգուցե հնարավոր չլինի թույլատվությունը տա զուտ տվյալ արժեքի կամ առարկայի լուսանկարի հիման վրա, եւ նման դեպքերում իհարկե անհրաժեշտություն է առաջանալու, որ կամ բնօրինակ գործը ներկայացվի զննության, եւ արդեն որոշակի նաեւ կասկածի դեպքում դա անմիջապես ուղարկվի փորձաքննության։ Աստղիկ Մարաբյանի համոզմամբ համակարգը կնպաստի, որ զբոսաշրջիկները հատկապես ամռան շրջանում որևէ մշակութային արժեք ունեցող առարկա արտահանելու խնդիր չունենան, քանի որ ամբողջովին էլեկտրոնային համակարգին անցնելը հնարավորություն է տալիս սերտ գործարկել միջգերատեսչական կապը։ Եթե զբոսաշրջիկը իր հետ, ասենք, արտահանում է որոշակի մշակութային նշանակության առարկա կամ արժեք, փաստորեն նախարարության համապատասխան ստորաբաժանման կողմից տրված թույլտվությունը միանգամից համաժամանակյա հասանելի կլինի նաև Զվարթնոց օդանավակայանի մաքսային աշխատողի համար եւ որևէ խնդիր տեղի չի ունենա։ Վերջինը ազգային անվտանգության ծառայության կողմից տրամադրվող թույլատվական փաստաթղթերի ենթահամակարգն է գործարկվել։ 10 պետական եւ ոչ պետական մարմին արդեն միացել է թույլատվական փաստաթղթեր էլեկտրոնային համակարգին։ Մինչև տարվա վերջ նախատեսվում է միացնել եւս 6-ը։ Նախատեսվում է միացնել հաջորդիվ Հայ Անտարպոակը, Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ենթահամակարգը, ՍՆԴ-ը, ինչպես նշեցի, ՍՆԴ-ի մայրաքաղաքի անվտանգության տեսչական մարմնի ենթահամակարգը, առողջապահության նախարարության ենթահամակարգը, ստանդարտների ազգային ինստիտուտը եւ արտադրություններական պալատը ծագման երկրի սերտիֆիկատի մասով։ Թույլատվական համակարգ մուտ գործելը բարդ չէ։ Առանց որևէ պետական մարմին դիմելու տնտեսվարողները պարզապես իրենց ID քարտը համապատասխան դաշտում տեղադրելով գրանցվում են, որից հետո ցանկացած ժամանակ կարող են օգտվել համակարգից։ Իսկ նախարարությունները հայտերը ստանալուց հետո որոշում են տրամադրել թույլտվություն կամ մերժել։ Նաև նշեմ, որ այս համակարգը տարածաշրջանում եզակի է, մենք առաջատար ենք այս համակարգով, նույնիսկ մեր գործընկեր ԵԱՏՄ անդամներ պետություններում նույնանման համակարգ են ներդնում, հենց նույն համակարգը ներդնում են նաև Ղազախստանում եւ Տաջիկստանում, իսկ տարածաշրջանում նմանը չկա։ Համակարգը ներդրվել է Եվրամիության աջակցությամբ եւ համաֆինանսավորմամբ։ Այն ուղղված է գործարար միջավայրի բարելավմանը, ինչպես նաեւ պետական մարմիններում անթուղթ առևտուրը խթանելուն եւ այդ պրոցեսը թվայնացնելուն։ Լիանա Խաչատուրյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։